Miană shanak demem. Որ այդ կառույցը քանդվի, որովհետև դա մեր ճարտարապետական լավագույն բացօթյան լավագույն կառույցներից մեկն է։ Սա մեկ, այն ինչ որ ունենք լավ, իսկ մենք շատ հարուստ չենք լավով, դա պետք է փայփայենք, պաշտպանենք, հա, և նրա համար հնարավոր լավագույն շրջապատը ստեղծենք։ Իսկ դա քանդելով և այդտեղ իբրև թե նախկին եկեղեցին վերականգնելով մենք ոչինչ չենք շահում։ Նախ հայտնի է, որ այդ բոլոր նոր եկեղեցիները, արտաքին ֆորմաները ճիշտ պահպանված են, բայց քանի որ դրանց մեջ ես չեմ տեսնում հոգի, հոգիով կառուցված բաներ, ահա, կոթողներ, ինչպես եղել են, ասենք, մեր միջնադարյան եկեղեցիները, եւ հոգով, մտքով կառուցված բաներ են, հավատքով կառուցված բաներ են, հա, եւ իմաց չեմ տեսնում, երբ որ 200 մետրի վրա մի ուրիշ մեծ եկեղեցի կա, եւ հիմա եկեղեցիներ բավական կա, ուրիշ բան, մենք ունենք շատ գյուղեր եւ շրջաններ, որ եկեղեցիներ չկան, այնտեղ ճիշտ կլինի կառուցել այդ եկեղեցիները, բայց քաղաքի մեջ շենքերի արանքում խցկել այդտեղ մի մատուր կամ ինչ որ մի եկեղեցի, որը շնչելու տարածություն անգամ չունի եւ չի նայվելու, իմաստը ի՞նչ է դրա, ես չեմ հասկանում։ Անիմաստ մի բան, անիմաստ։ Ես կարծում եմ, որ ում որ տրվել են, նրանք այնքան պետք է հայրենասեր լինեն եւ արվեստ գնահատող, որ իրենք պետք է հրաժարվեն այդ գաղափարից։ Սա է իմ կարծիքը։